Alo. Այո, լսում ենք. Alo. Լսում ենք, խոսեք. Բարև ձեզ. Բարև ձեզ. Ես ողջունում եմ Տիգրան Կարապետյանի հաղորդաշարը. Ես առաջին անգամ եմ միանում ԱԼՄ-ին եւ կխնդրեի, որպեսի մի հատ իրեն ցույց տայեք. Երկե։ Որպեսի ես իրեն մի երկու բառ ասեմ։ Լսում եմ ձեզ։ Ուրեմն Զանգարոգը Վանաձորից է։ Ուրեմն դասախոս Մանուել Վարդերեսյանն է, ձեզ անհանգստացնողը։ Այո։ Հայկի հոր եղբայրը։ Այո։ Ուրեմն մենք մեր ազգի մեջ ընդհանրապես մեր ազատամարտիկների զոհված ազատամարտիկների պահով ես խոնարհվում եմ մեր բոլոր այն նահատակների առաջ, ովքեր իրենց կյանքի գնով պատասխան են տվել մեր ազգի ընդհանրապես բոլոր ժամանակների համար և նրա ճակատագրի համար։ Ես շատ մի քիչ հուզված վիճակում եմ, Ինգեր Կարապետյան։ Այս պահին ես ուզում եմ կիսել իմ ուրախությունը, որ իմ եղբոր տղան կարողացավ քանկարավոր երգը, հատկապես քանկարավոր Ինգեր երգը կատարել այնպես, որ մի քիչ ժյուրիի հետ ես չէի ուզում, որպեսզի համամիտ լինեի, որովհետև շատ ցածր բաները գնահատվեցին։ Իսկ ազատամարտիկի երեխայի համար իմ կարծիքով դա ճիշտ գնահատական չէր։ Դուք ինչ կարծիք եք, պարոն Կարապետյան։ Ես այն կարծիքի եմ, որ երեխային հարկավոր է տալ հնարավորություն մեկ անգամ էլ գալ և պարապել հետը, ոչ թե ասենք թե ընդառաջելը, իրեն պետք է ձեռք չտա, որ իրեն ընդառաջում են, ինքը պետք է ինքնուրույն հասնի, և մենք խոստանում եմ ձեզ կտանք իրեն այդ հնարավորությունը։ Այդքանը, շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն հեռախոսազանգի համար, Արտուր Բարսեղյանն ենք ներկայացնում։ Արտուրը 25 տարեկան է, մասնակցում է 2-րդ անգամ, որոշել է պահպանել 20 միավորը և այսօր ներկայացնելու է մեկ երգ։ Եվ ինչպես է կոչվում այն? Խաչին մոտ։ Ընտրեմ։ Քեզ ամովեի
մեր գրություն Հաչմակ, հաչմակ, ծակեցույ սարավակ Ես գտամ եղքերիս թավություն, թավություն Ոգոգախ սնայված, կյանքերից պարքեված Արդքեզանով էի բերգրություն Արդխավար նանցել է, սուրպարը ծակել է Ես իմա տեսնում է իմ պրչի Քեզ է մայուն Իսուս, դու դուրից կյանք եմ լույս Հաչի մոտ կյան գտավ իմ հոգի Հաչի մոտ, հաչի մոտ, ծակեց լույս սարավո Ես գտամ եղքերիս, թողություն, թողություն Ոգոգավ սնայված, կյանքերից պարքեված Արդքեզանով էին բերգրություն Հաչմոտ, հաչմոտ, ծակեց լույս սարավո Ես գտամ եղքերիս, թողություն, թողություն Ոգոգավ սնայված, կյանքերից պարքեված Արդքեզանով էին բերգրություն Շնորհակալություն Արտուր երգի համար, նշենք 20 միավոր ունես, այս երգի համար 5, 5, 5, 6, 41 միավոր, 1 միավոր պակասում է պարոն Կարապետյան. Ողջունում եմ հյուրերին, հեռուստայի տողներին և շնորհավորում եմ. Շնորհավորում ենք ես Արտուր։